Skyrim մեր գերեզգույները պատրաստ են ներկայանալ ազգային տարազով։ Խնդրում եմ մի հատ բուրըն ծափարություններով դեմ հրավիրենք մեր 24 գերեզգույներին։ Բարև ձեզ, ես Սիմճան եմ, գուկամ լիպանանեն, մայրիներու երգիրն։ 20 տարեկան եմ եւ գուսան իմ 3-րդ դարից արյան հետազոտություններ Սենտ Ժոզեֆ համալսարանի մեջ Բեյրութ։ Գխոսիմ 4 լեզու, 11 տարի է չեմ եղած հայրենիքիս մեջ, իսկ այս տարի եթե հասա Հայաստան, գարձեք շատ հարազատ անցներ, որում միացա։ Իսկ Երևանի փողոցները քալելու ադեն, սկացի իսկապես թե այս իմ հողն է։ Շատ ուրախ եմ գտնվելուս հայրենիք եւ մասնակցելուս այսպիսի մրցույթիմը, որ վստահ եմ շատ մեծ ծուրեր վիդիպանա մասնակցող իրականչուր կեղեցկուհի գյանքի մեջ։ Ես քեզ իրարվել եմ, սիրում եմ քեզ, երազս կատարվել եմ, սրտումս եմ, ես քեզ իրարվել եմ։ Ահա եւ հասանք երեկոյի ամենաինտրիգային եւ ամենահետաքրքիր պահին։ Կարդանք Սփյուռքի, Միս Սփյուռքի, ուրեմն դիտողակրի անունը։ Այսպիսով, գիտեք, որ ունենք Սփյուռքից ներկայացուցիչներ, շնորհակալություն։ Սինթիա Թաբուջյան։ Ձեր բուրըն ծափարությունները։ Միս Սփյուռքի Թագուհի։